մի կենտրոնացեք ձեր տարիքի վրա, տարիքը դա թիվ է, իսկ սա հոգեվիճակ է, երիտասարդությունը, դες երիտասարդ զգացեք։ Ասում է 67-ամյա Նվարդ Հովակիմյանն ու հավելում, ինքը այս խորհրդին հետևելով է ապրում։ Արդեն 4 ամիս է մասնակցում է ավագ սերնդի համար գործող ֆիզիկական ակտիվության խմբակների։ Ավելի լավ եմ զգում, ավելի ճկունացել եմ։ Խորհուրդ կտամ իմ հասակակից կանանց, մի անհարմար զգացեք, մի ծուլացեք, տանից դուրս եկեք, զբաղվեք ձեզանով։ Առողջապահության նախարարությունը 3-րդ տարին է իրականացնում այս ծրագիրը։ 60 եւ բարձր տարիքի անձինք շաբաթական 2 օր 1 ժամ զբաղվում են ֆիզիկական ակտիվությամբ։ Գիտեք ինչ, որ չեմ գալիս, ես ինձ հիվանդ եմ զգում։ Պարտադիր պետք է անպայման գամ։ 75-ամյա Ռուզան Սաքանյանը խմբակների մասնակիցներից մեկն է։ Ասում է ամեն ինչ անում է, որ ոչ մի մարզում բաց չթողնի։ Իսկ ո՞րն է երիտասարդության գաղտնիքը։ Ակտիվությունը ֆիզիկական։ 2025 թվականին ծրագիրը որոշ փոփոխությունների է ենթարկվել։ Մարզումների տեխնիկան բարդացվել է, ավելացել են անցկացման հասցեները։ Այս վարժանքները իրենց մեջ ներառում են եւ կոնցենտրիկ եւ իզոմետրիկ ձգումներ, այդ տեսանկյունից հնարավորություն են տալիս, որ մենք մկանի ամբողջ ծավալը կարողանանք օգտագործել։ Ցավոք այս տարիքի մարդկանց հետ հիմնականում խնդիրները արդեն հոդերի մաշվածության մակարդակին է հասնում եւ որպիսի հոդերից տեղափոխենք դեպի մկաններ, մեզ մի փոքր ավելի հմտացող վարժանքներ են հարկավոր։ Մարզումների արդյունքներն ընդամենը մի քանի պարապմունք անց է արդեն զգացվում, նշում են պատասխանատուները։ Զարմանալիորեն շատ լավ առողջական բարեփոխումներ ունենք այցելուների շրջանում, բոլորը գրանցում են, որ առողջությունը բարելավվել է, այնպիսի բարելավումներ են նշում, ինչպիսիք են շաքարի մակարդակի իջեցումը, ճնշման կարգավորումը, հոդացավերի կարգավորումը։ Ծրագիրն այս տարի անցկացվում է Երևանի 12 դպրոցի հետևյալ հասցեներում։ Ավագ սերնդի համար գործող ֆիզիկական ակտիվության խմբակներին մասնակցելու հնարավորություն ունեն նաև Սյունիքի, Արարատի եւ Լոռու մարզերի տարեցները։ Հիմա ժամանակակից բժշկությունը գնում է դեպի կանխարգելումը, այսինքն հասկացել է, նույնիսկ ԱՀԿ-ն հասկանում է, որ անհնար է բոլորին բուժել։ Դրա համար բոլորս ձգտում ենք դեպի preventing-ը, հա, այսինքն դեպի կանխարգելումը։ Իսկ կանխարգելումը հենց էսենց խմբակներից է սկսվում, այսինքն որքան ֆիզիկական ակտիվությունը ավելացնենք, բալանսավորված սնունդ, ջուր, առողջ քուն եւ առողջ քայլ ավելացնենք, միանշանակ նրանց կյանքի որակը կբարձրանա։ Դա էլ մեր նպատակն է։ Պարապմունքներին մասնակցելու համար քաղաքացիները պետք է այցելեն եւ գրանցվեն այն դպրոցներում, որտեղ իրականացվում են մարզումները։ Ծրագրին այժմ մասնակցում է ավելի քան 350 տարեցանց։ Քրիստինե Թորոսյան, Էդգար Դավթյան, լուրեր